Hvala te, mama, te da sam ih ovdje sam ih i svakam sam ih ovdje. Stajice, smrta, mama. Michals kov žele vrčan, pons hos kej tebe, rum tur na jesinkem je suske tam im strimi se njaka, vorde ne strimanom, vorde ik vrčinčo vam vrče nekarom, kameran, kompe, klava ture nutens, ame inče Michals kov suske tam inče zez nisht he tak krela, nisht kere me ik rum tur ala, se njaka tjepes sustalu, Michals kov asi hasek jotanasom hink hazar bažanoti suske tam, hasak inčanem, tati sustam. Ես իմ աթորից կենից սկսենք։ Աթորը Thermal Tech-ի X Comfort-ն է, եթե չեմ սխալվում, մոտավոր մի 200,000-ի կարգի է, եթե գիներն են ձեզ հետաքրքրում։ Մի խոսքով չգիտեմ, ինձ դեսան դուր է գալիս շատ հարմար բիժական աթորը, որի համար շնորհակալ եմ M-Tech-ին ու Artyom-ին։ Հետո web camera, այստեղ ունենց լուծում ատրված, որ համ մի անգամից լուս ունենք նաշնիկից, համ վեբ կամերանա, C922X Pro-նա, էլի ամենը ուժեղներից է, բաննա, սրանեց ուժեղ մեկ էլ 4 կանա, բայց հետի նլետ չենք ծկում, էլի դրան, մի որ դերևի դրանեց եք ունենանք, ես էլ երբոր գնում էի, մոտ մի 60,000 դրամի կարգի էր, ես սթրիմը շատ լավ եմ հիշում, Donateider-ը վեբ կամերայի համար 12 րոպեում, 12 րոպեում 60,000 դրամը հավաքեցինք ու ես շատ լավ հիշում եմ։ Սթրիմը հետից պաուզա տվեցի սթրիմը, տաքսիով իջա, վեբ կամերան առա, եկա սկսի շարունակել է սթրիմը, նենց որ ես էլ, էլի դոնատների շնորհիվ։ Ես ինչա, միկրոֆոն, HyperX-ի սոլո կաստնա, որը ինձ նվիրել է HyperX-ը մեր համագործակցության շրջանակներում, ուղղակի ես հենց չեմ օգտագործում, որտեվ ինձ այդքան էլ հարմար չի, սենց հենց որ դնեմ դեմս, բայց բեսամտ որակով միկրոֆոնա HyperX-ի կողմից նվեր եմ ստացել։ Կովրիկը Thermal Tech-ի Level 20 մոդելի կովրիկն է, RGB լուսավորմամբ, սենց կողքերով, սենց գազան, նա մեծ կովրիկա, նույնպես նվեր եմ ստացել Thermal Tech-ի կողմից, ինձ նվիրել են հենց անձամբ այդ ֆիրմայից, երբ որ տեսել են իմ վիդեոն, որտեղ հենց այս կովրիկը աբզորբ էի արել ու ասել էի, որ ինձ շատ դուր է եկել, այդ վիդեոն տեսել են ու ինձ նվեր են ուղարկել, գնացել եմ M-Tech-ից վերցրել եմ, մերսի Thermal Tech-ին։ Ստեղ նշмарվում է ամենագեղեցիկ device-ը իմ սենյակի, կլավիատուրանա մեխանիկական HyperX Alloy Origins գազան կլավիատուրա, էլի նվեր եմ ստացել HyperX-ի կողմից համագործակցության շրջանակներում, իմ ալիքում սրա աբզորը կա, պլյուս դրան ասեմ ավելին, կնոպկեքն էլ եմ նվեր ստացել մի 2 ամիս առաջ, Pudding կնոպկեքն է, սրա կարոպկեն պտի որ ստեղ լինի, հեսա ծուսան։ Pudding K-Cups հատուկ նրա համար, որ ես տակ ես պիտակներով, որ ավելի լուսավոր լինի, ես K-Cup-ներով հիմա ոշտվացա Alloy Elite 2-ը, 2021 թվի, տոլի 2020 չեմ հիշում, մի խոսքով, սնց tuning արած Alloy Origins-ը գազան տեսք ունի, ինչքան գիտեմ, աշխարհում ամենա լուսավոր կլավիատուրը է համարվում, ինչքան ես տեղյակ եմ։ Ու որակից էլ չեմ դժգոհում, մի խոսքով ամենասիրածս բաներից է իմ ես կլավիատուրը։ Մկնիկը Afortech-ի i9-ն է, այդքան ես իմ ինչի ներկայացնում իրանից, պրոստ ինձ հարմար էր, ես էի վերցրել, մինչև հիմա ես է։ Նաուշնիկը սովորական Sven նաուշնիկ, ինչքան էլ որ կարող է տարօրինակ թվա այսքան բաների մեջ նաուշնիկը խիասվեն, բայց ինձ ես հարմարա ու հենց սրա միկրոֆոնն եմ ես օգտագործում, կարամ պրինցիպի մեջ գազան, հոսքի HyperX վերցնեմ, իր այս գազան միկրոֆոնով օգտագործեմ, բայց որ ես միշտ սովոր եմ եղել, որ պետք է միկրոֆոնը կողքից գա, հենց հելի չեմ կարող վարժվեմ հետ էլի, որ առանձին սենց էլ միկրոֆոնը, հելը որ օգտվում եմ սրանից, սրա միկրոֆոնը լավն է, ինչը դուք սթրիմում վիդեոներ մեջ լսում եք, հենց սրա միկրոֆոնն է։
դրա համար հենց այդ նաուշնիկն եմ վերցրել ու օգտվում։ Մոնիտորը 144 հերցանոց AUK ֆիրմայի մոնիտորը, էլի բավականին լավն է, ինքը հին մոդել է, ճիշտ ասած, ու շատ շուտով սրա փոխելու ժամանակն է գալու, որտեղ այսպես պրոբլեմ ունի, այսպես վեն որ ասում եմ, մենք խորհրդային ժամանակ սպիտակում է, էդի այնպես պրոբլեմա, որ դզել չի լինում, այնպես որ շատ շուտով կարող է նոր մոնիտոր վերցնել։ Անցնենք կոմպին, կոմպը հավաքած է MTech-ում, GBM, GBM-ը եթե չգիտեք նշանակում է Gaming by MTech, պրոցեսորը i7-9700K, ջրային հովացման կուգարի, ստեղ էլի իր կուլերները բանը սաղ կուգարից է դրված, ստեղ այս որ կա, ստեղ էլի կուգարի այս ջրային հովացումն է, այդ քառակուսին որ տենում եք, այսինքն գալիս է ռադիատորն է, ստեղ էլի իր հետ կուլերը, այս կողքի լուսավորումներն էլի կուգարից է, այս քեյսը Gemini S էլ եթե չեմ սխալվում, ամպիսանյայում սաղ գիրած է, ինչ հետ է ֆիլմը կարակուսիշնիկ դարտով, էլի հավացված է կուգարի Gemini S եթե չեմ սխալվում քեյսով, այսա դեմից եթե չեք տեսը, շատերը տեսած չեք լինի, այս դեմիկը ծեգազան, նայք ինչ սիրուն է, դեմից էլ կա գժական լուսեր, վիդեոկարտեն 1080 Ti, Asus ROG Strix, RAM-երը HyperX-ի ընդհանուր իրար այդ 32 GB, 3200 MHz-անոց, գազան բաներ այլի, նաև RGB լուսավորման, էլ ինչ ունենք ցույց տալու, տարակ ինձ ասեք, հիմնականում այս քանն է կոնկրետ ինչը կապված է սթրիմի հետ, ստեղ ունենք դարակ իմեջես պահում եմ համարյա բոլոր ես ամեն ինչի տուրթերը ու էլի պլյուս խառը մառը բաներ կա, ստեղ օրինակ ես ունեմ իմ լոգոյով ստիկերներ, մար որոնցից շատերը օգտագործված է արդեն, չնայած ունեմ զարգաց լիքը ունեմ, ես հատուկ սարքել էինք, որ իմ անվանական կոմպերի վրա կպցնեի, ստեղ ունեմ նաև բաժանորդների կողմից նվիրած մի քանի նվերներ, ես 10,000 բաժանորդի կապակցությամբ Saint of Office Show Channel Gamer on Discipline Higher 10,000 subscribers Saint of Sub 9,000 plus սրտիկով, ստեղ էլ ինչ կա Saint of 10,000, ճիշտ ասած թղթերից հենց այս երեք հատն եմ քթե, բայց հավատացեք լիքը կա, դաժե տանկի օնլայնի իմ տանկն է նկարած վերևս այն թողման լիքը ունեմ, իմացեք որ ես դրանք շատ լավ պահում եմ, ուղղակի այս տանը չի ինչ դեր, ստեղ ես մի հատ շատ հետաքրքիր թուղթ ունեմ, որը շատերը տեսած չի կլինի, այս փաստաթուղթը, այս սերտիպի փաթը, այս այն թուղթն է, որի շնորհիվ շատ այս ամեն ինչը կարող է չլնել, որտեղ հենց այս թղթի մեջի գրված գումարի շնորհիվ ես առա իմ առաջի կարելի ասել հզորոտ կոմպը, որ կարանամ բավշե տանկի օնլայնից բացի ուրիշ խաղեր կարանամ խաղամ, ուրեմն The Star Ladder Tanky Online Season 4 Bonus 4 Teams, կարակ մոտիկանակ նայեք, կարանայք, ստեղ պրիզավոյ ֆոնդը եթե տեստում եք $29,000 էր, ու մենք մեր թիմով երրորդ տեղը բռնեցինք, շահեցինք $5,000, իմ ու ընկերոջս համար, որի համար նախատեսված էր $1,460, այս առաջին մեր շահումն էր խոշոր, այս իմ ստորագրությունը ու ամսաթիվը 05 սեպտեմբեր 2015, ես ջղայնացած նայ սխալ եմ գրել, 2015 է երևի գրել, երկուսը սարքե, մի խոսքով էսի տանկի օնլայնի Star Ladder-ի մեր առաջի որ ռեալ գումար ենք շահել, էսի պրոստը չգիտեմ, մենք ցենս վիշի բաներ էլի, որ 16-17 տարեկանում ասենք ես $1,460, ասենք առաջին անգամ, մի խոսքով էսի որպես հուշ պահել եմ ինձ, որտեղ էսի իրականում շատ կարևոր իրադարձություն է եղել իմ ընդհանուր ցենս էս ամեն ինչի հետ կապված, էսի եթե չլինի չէր լինի ոչ մի բան ինձ թվում, որտեղ այդ կոմպով եմ շատ բան է սկսել, ես էլ ասենց ստեղ ունեմ ուպեր, ուգարից, MTech-ն է ինձ էլի տրամադրել, որ
պետք է աբսորբներ նկարեմ, ուղղակի հիմա հենց այտենց շատ ժամանակ չունեմ, բայց անպայման ալիքում կտենակ, ստեղ ես իմ միկրոֆոնը դու քնամ, որ նվեր էի ստացել HyperX-ից էլի։ Ստեղ էլ Google-ի նոր մոդելներն է, լիքը կլավիատուրաներ, նաուշնիկներ, ալիքում շատ շուտով կտենակ իրենց աբսորբները ու վիդեոների ընթացքում ուշադիր եք, որ բաշ թողեք։ Եթե չգիտեք, ալիքում կա MTK-ի playlist, այդ playlist-ում ես տարբեր ապրանքների աբսորբներ եմ անում։ Անպայման մտեք նայեք, ցինկեն ընդի Ապեսանյան կլինի, գլավնի edge-ով կարաք նայեք։ Էլ ինչ կարելի է ցույց տալ ձեզ։ Հեսա բանը, նայեմ կոմենտներով էլ ինչ էի գրել, որ պետք է ցույց տամ։ Ու նայեմ, ահա, իմի ջայլոց հենց հիմա այս վիդյոն նկարելու պահին մենք արդեն 76017 բաժանորդ ենք, ովքեր նոր են, առաջի անգամ են դիտում այս ալիքը, անպայման բաժանորդագրվեք, հասնենք 100,000 բաժանորդի, ու համել բաժանորդագրությունը նրա համար է, որ դուք բաշ թողեք 1000 վիդեոները, սթրիմները ձեր մոտ միշտ բերի, ընդհանգակինեն սիխմեք, որ ձեր մոտ այդ notification-ները բերի։ Ստեղ ես հարցրել էի, թե այս վիդեոյի մեջ ինչեր եք ուզեք ցույց տամ, ստեղ մենք էլ գրել է Սեյրան Ստեփանյանը, այն որ թափ ես տալի, փոշիները մաքրվում է համակարգչի, ես արդեն հասկանում եմ ինչի մասին է խոսքը, տեսա, հանում եմ նա ցենց թափ եմ տալի ու էլի բերում եմ դնում եմ իր տերը, տեսա, էսը ցույց տվում եմ, հետո ինչ կա այն, ջուր խմելու շիշը, իզձիված է ստը, տեսա եկա, Աղբետ, որ գնում եմ մի նկարեք, էլի աղբետ։ Ուրեմն ես այն շիշն է, որը երբ որ ես դնում եմ սառնարանը, որ սառը ջուրը լինի, ես էլ էնա, որ կարող է սոկ, մոկ կամ հենց թեկուս չգիտեմ, կռանքից սառը ջուր, հիմնականում հիմա պետք սրանից եմ մտցվում, հասկանալի պատճառներով, որ սառը ջուրը լինի։ GTA San Andreas-ը գրել է, ով ջան ցույց կտաս, ոնց ես OBS-ով սթրիմ անում։ Ստեղ կամերան դզում ենք, երբեր ջան, մտնում ենք OBS, նաստրեկի կտալիս ենք։ Հեսա, պրինցիպի OBS-ի ընդհանուր տեսքը սենց է, երբ որ ես սկսում եմ, ստեղ դզում փչում եմ, ընդհանուր կամերանը, ստեղ վիդիո նայելումն է, ստեղ վիդիո սարքելումն է, հիմա դուք կտենեք, թե ես ոնց եմ վաբշե խաղեր խաղում, բայց ոչ թե վեբ կամերայից, այլ ուրիշ անկյունից, ու հիմա կխաղամ Mr. President խաղը, իմիջայլոց ես վիդյոն շատերի տա դուրեք է, են որ կոմենտներից տենում եմ ոնց է տարակում, որ անպայման երկրորդ մասն եք ցի, հենց որ սպասեք Mr. President-ի երկրորդ մասը, ու ինչ, ու սկսեցին, գնաց։ Hillary Duff, not quite old enough, so I ain't never seen her butt like that. Maybe next year I'll say ass and she'll make my pee-pee go doing, doing, doing. The way she moves, she dances like a go-go. In that video she sings, get out your bozo. I need a new boyfriend, hi, my name is Jojo. Holy Sam, doing, doing, doing. Computers will be seized and my keys. I still love them. So, հենց որ սպասեք այս խաղի նոր սերիային, այսքան է մի խոսքով, Հայր ջան, եթե ձեզ դուր եկավ, անպայման ձեր լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին, փորձենք հասնենք 100,000 բաժանորդի, տեսեք, քանի հավեսս տվել է, ասենց վիդեոներով, սթրիմներով, գնում ենք, դուք էլ ձեր կողմից միշտ ձեր ակտիվությունը ցույց տվեք, լայքերը դրեք, ցանկակին սխմեք, տարածեք այս վիդեոն, ալիքը ընդհանուր անպայման ձեր կոմենտները գրեք, որտեղ բոլոր այդ կարծիքները ես միշտ հաշվի եմ առնում, կարդում եմ, այն սխտիկն եմ սխում եմ, որ իմանաք, որ ես հաստատ կարդացել եմ, հավայի չեմ սխում։ Սյո, լավ մնացեք, միշտ նոր հանդիպում, մտեք կարողա հենց հիմա արդեն սթրիմի մեջ եմ, մտեք ալիք հենց հիմա մեջ, կարողա հենց հիմա սթրիմա գնում, դուք խաբար չեք, աղբեր, կամ թազա վիդեոյա դուս եկել, դժվար չի, մտեք աղբեր, աղբեր, որ մտնում եք, մի հելեք, էլի աղբեր։ Սյո՞ն է, նա բայց է լավ մնացել։